Մարդը չդարձել է դու դրաման ստանում արդուշը չեկա։ Հնարավոր ման դաշկերտի հանցանակ դրաման։ Հառաջ հայակեսը լարան է, համ եվ հայակեսը Պարոն Ղարաբաղցյան, նախորդ խաղի համար ոչ մենք կազմում, այլ նաև թիմի ավակն էր փոխվել, դա ինչ է պայմանավորված թիմի ավակը նախորդ խաղին Արգիշտին էր Պետրոսյան, այսօր Գեղամ Թումբարյանն էր կատարում ավակի պարտականությունները։ Վարդան Արզյանին սովորաբար կենտրոնական պաշտպանի դիրքում ենք տեսել, այսօր հենակետային դիրքում էր, արդարացրեց սպասելիքները։ Վարդան ունիվերսալ տղա է, կարած ավելի կենտրոնական պաշտպանի խաղա, հենակետային խաղա, բայց չէ, ակի վերջում Դե գիտեք, ես երևի գոլից հետո ուղակի կոտրվեց ինձ արեկա, հոգնասյուն չեմ կարդուշով հոգնասյուն կար, ուղակի գոլից հետո արդեն տղաները պայքարում էին զրոզրաշ ու ժամանակ հնարավություն են գոլեր խպելու, հաղթելու, գոլը կոտրեց տղեկին, երևի չկարողացան վերականգնվել շարունակել ու ռոկորդի կարդուշ Մարդում լաժանային հատվածում երեկ խմ, երեկ պարտեցում ընթան, ինչ հոգեբանական իրավիճեք նանդարապես մտածում ենք լիպնում։ Դե հոգեբանական միճակը չի կարել ավնի, հակես միճակից դուզգան համար հաղթանակապետ որ ես միճակից դուզգան Վեսնենք այդ խաղերին եք փորձենք իշխոր կարողություն մեծներ, փորձենք հարթել, մի այդ հարթանագորնի հոգեպանություն եք փորձենք առաշնություն հիմա դատար է լինելու, հա, այս ընթացքը դուք ինչպես եք անցկացնելու